Պաշտոնական Բաքուն միշտ կողմը ելել Հովանդակային բնակցությունների անցկացմանը։ Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչության աշխատող Ներգացուցիչ Լեյլա Աբդุลլայևան հայտարարել է, որ պաշտոնական Բաքուն Յայք Միսկի խմիամանախագաներից միշտ պահանջել եւ պահանջում է ավելի վճռական դիրքորոշում ցուսաբերել հայ-ադրբեջանական Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցում։ Օրերս տեղական ԶԼՄ-ներին տված հարցազրույցում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հերթական անգամ կոնկրետ փաստերով մերկացրեց հ ացի արտակին գործերի նախարարության հայտարարության մեջ Նախից ց всего следует отметить, что Армения нах եւ араջ հարկե նշել, որ Ադրբեջանի հողերը շուրջ 30 տարի օկուպացման տակ пахող եւ ագրեսիվ քաղաքականություն վարող Հայաստանը վաղուց է ճշնամուկեր բարձերել։ Հայաստանի ներկայիս իշխանությունների զախողված երկրին եւ արտաքին քաղաքականությունը ինչպես նաեւ ռազմական օկուպացիայի շարունակումը բացահայտ ցույց են տալիս, որ նրանք ճշմամբ արեն վերաբերվում սեփական ժողովրդի ներկային եւ ապագային նախահայցուց նաև մեկնաբանել են ադրբեջանի ուղված հայկական կողմի անհիմն մեղադրանքները։ Հենց այգրեսոր Հայաստանն է Իրանի օրինական եւ սադրիչ գործողություններով սրում միավիճակը։ Գворя об интересах народа Азербайджана. Խոսելով Ադրբեջանի եւ Հայաստանի ժողովրդների շահերի մասին, Հայաստանի ղեկավարությունը ի վերջո պետք է հասկանա, որ տարածաշրջանում տևական խաղաղության, անվտանգության եւ բարեկեցության հաստատումը ի շահ երկու ժողովրդների հնարավոր է միայն Ադրբեջանի տարածքներից, Լեռնային Ղարաբաղից եւ նրան հարակից շրջաններից Հայաստանի օկուպացիոն ուժերի դուրսբերումից։ Եվ Հարկադիր Վերաբնակների իրենց տներ վերադարձից հետո ի՞նչը փա անջում են Մակյան վտանգության խորհրդի 80-ած բանաձևերը։ Հայաստանի ներկայիս ռեկավալությունը միջազգային հանրությանը կրկին ցույց տվեց իր իսկական դեմքը։ Պաշտոնական Երևանը դեմ արտահայտվեց կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարին նվիրված Մակի գլխավոր վիճաժողովի հատուկ նստաշրջան կազմակերպելու ադրբեջանի նախագահի նախաձեռնությունը։ Արտակին գործերի նախարարությունից հայտարարել են Տրապաչանայն է որ այդ նահանգայինությունն առաջ է քաշել Ադրբեջանը։ Այս հիսով հայկական կողմը կասկածի տակ է դնում բնանշությանը խաղության պատրաստելու կոչը։